Ողջույն բոլորին, դուք կտվեք Հայգարաժալիքում, ձեզ հետ ես եմ Նարեկը, այսօր մեր մոտ շատ սպասված դրիֆտի երկրորդ սերիանա, այս սերիայի ընթացքում մենք արդեն շատ հուսով եմ, որ գտնելու ենք մեր ուզած մեքենան, որովհետև հենց այսօր գնում ենք արդեն նայենք մի մեքենա, որը իմ կարծիքով մեր սրտով է լինելու։ Դե ոնց գիտեք, կոնկրետ այս պրոյեկտում մենք մենակ չենք, ես ու Ռաֆոն մեր շատ լավ ընկեր դիագնոստիկա կետայի Աշի հետ ենք։ Աշես, պրիվետ։ Դե մենք ամեն հաղորդման սկզբերում ցենց չենք բարևելու, որովհետև ցենց չի էլի, ցենց ցենց տեղ իրար տերնում, բնականաբար մենք իրար հետ ենք այս անգամ սկսել։ Դավ ենք։ Աշես, ավտո ենք քթե։ Հա։ Ավտո ենք քթե, քթել ենք 34 կուզով, բավականին ցենց ցախ մեր ուզածը մեր ստովա, ու իմ կարծիքով գնալու ենք ու այդ մեքենան այսօր առնելու ենք։ Գնանք տղեկ։ Էլ ենք։ Գնում ենք Էջմիածին, որովհետև Էջմիածնում մեր 53 ենք քթե, 34-ը ինչ 53-ը։ Օրինակ գնաց գուզե 53-6 վերցնենք։ Դրիֆտի տակ, չէ՞։ Օրա չգիտեմ, պրոստը։ Սարկենք հետև քաշով։ Բավականին լավ վիճակում, հա, գնանք, եթե հավանենք վերցնելու ենք, բայց միշտ գնալը ոնց որ համուն կա, էլի մի հատ գնում ենք այս մեքենայի յուղը փոխենք, գնում ենք մեր շատ լավ ընկեր Արսենի մոտ, հեսա գնանք այնտեղ յուղը փոխենք ու միակուց գնում ենք Էջմիածն այդ մեքենայի հետևից։ Ոնց է դրամատրությունը հետևում, պարտերում չեմ լսում։ Չեմ լսում։ Մենք գտնվում ենք Այասի 72 հասցեով, Էստեր Օյլում։ Հեսա ավտո յուղը շուտ ստեղ փոխում ենք։ Նշեմ, որ ստեղ շատ կոմֆորտն է, շատ հավես է, նախ գարաժը շատ սիրուն է, յուղերի շատ մեծ տեսականի կա, շատ որակով օրիգինալ։ Ես խորհուրդ եմ տալիս, վստահ կարաք գաք։ Իսկ այդ ընթացքում ինչ-որ յուղը փոխում են, մենք համ կշփվենք մեր ընկերոջ Արսենի հետ։ Համար երբ որ դուք էստեղ գաք, իմացեք, որ ստեղ նստելու տեղ կա, ձեր համար տակ հանգիստ նստում եք, սուրճ կա, հյուրասիրություն կա, սոկ, ցենց համանալ, ցենց որ մենք գնանք նստանք, դու յուղը փոխես։ Վերջ յուղը փոխեցինք, հիմա արդեն գնում ենք Էջմիածին այդ մեքենան նայելու ու ասեմ, որ ինչքան կարևոր է յուղ փոխելը, ավտոն ընդենց փափուկ դարավ աշխատանքը, ինձ միջև այդ ինչ-որ վատ էր, բայց երբ որ նոր ես յուղը փոխում, ինձ իրոք ինձ զգում ես, որ ավտոն է դրա կարիք ուներ, ինձ որ յուղ փոխելը երբեք մի ուշացրեք, դա շատ կարևոր է նամանման BMW-ի ժամանակ։ Չէ, Աշոտը չէր ուշացրել յուղ փոխելը, դրա մասին չի խոսքը, չէ։ 5001 պարտաճանաչ։ Հա, ես գիտեմ, Աշին ինչքան լավ ավտոներ է պահում։ Ու կստացի Աշոտն էլ է մեքենան վաճառում շատ լավ պահված վիճակում, ու տեսնում եք որտեղ է սпасարկվում, մենակ լավ տեղերում։ Հենց որ եթե լավ մեքենա եք ուզում, այս մեքենան վաճառվում է ու այս ավտոյի աբսուրդը edge-ում կա, այդտեղ վերևը պատսկասկեն կտեսնեք։ Հավատա էլի, ապեկ այն էլի, այնքան խնդիր եմ ունեցած։ Այն չի կարա խնդիր։ Պագրիշկես թողելա։ Աղբորպես էլի արակ, շի։ Ոշի բան չի եղավ։ Արա բայց ցենց են գլնում։ Ես իրանց համար չեն լսում։ Չես գալի դու։ Դավ։ Նոմա վեգալ են ավտեր։ Արդեն հասանք Էջմիածին, ես հասանում եմ այդ տղուն, որ արդեն կոնկրետ ասի, որ փողոցում է, գնանք մեքենայի մոտ։ Հալո։ Անգերես, որ պետք է ավտոն գայինք նայենք։ Մենք մտանք Էջմիածին առաջին խաշմելուկի վրա ենք ուղիղ անցնենք։ Հա։ Մնում է այնքան վատը չլինի, էլի որ այդանք նայենք, ասենք էս ինչ ենք եկել նայում։ Իրոք է, էլի։ Գոնե մոտոր կարոպկա նորմալ լինի, քաշը տեղ լինի։ Բայց արտակնապես ինքը այնքան նորմալ է, որ դաժե պետք չի այդ նորմալը։ Հա, արտակինը մենք մեկը տենց
Հաստը մենք անել ու շատ փոխելու ենք մենք։ Լուչը կապոտը վրան չլներ, խոսք չէ, լավ, կապոտը մի քիչ պետքա կան։ Դե առանց կապոտ չենք։ Բագաժնիկը վրան չլներ, դա օքեյ է։ Կարա բագաժնիկը վրան չլներ, դրա խաթեր էժանլներ։ Հետևի 2 կրիլյոն ջարդա դուք չլներ։ Դե հենց այդենք տենանք կարող է մարդ էս մագբան դինամիկ հանի աղբերը էլի իշնի։ Որովհետև ասեմ, որ մեր պլաններում նենց է, որ գուցե դաժե կարող է հետևի բագաժնիկ ու 2 կրիլյոն հանենք, ոնց որ նախորդ էպիզոդում ցույց էինք տվել Վրաստանի Լիլո Արենայի մոտի կանգնած մեքենաները ոնց էին սարկած, դեռ հեսա պատկասկենք մենակ նախորդ հաղորդման, ցենց հետևի բագաժնիկ ու կրիլյոն դուրս է գալիս, իրա քաշը ավելի է թեթևացնում, նաեւ չի ցած ճարտարապետ։ Դե պալիվոմը թեթևացնելու ենք, որ հեշտ լինի դերից։ Շատ բան, դե հիմա պիտյորկա է, պիտյորկի վրից այնքան պետք է թեթևացնեն։ Այո, իհարկե, այո։ Դերին մարկետի մոտից ձախ ենք անում, ճիշտ ենք, չէ՞, գալի։ Ստե տակած է գրած։ Այս քաշմերուկն ենք արդեն որ ձախ ենք անում, հետո երրորդից պետք է աչանենք։ Ախպես խոլ զանգեց։ Ալես։ Նորա զանգեց, ախպորն է զանգեց։ Մարտի իրավար սպասում է զանգին, որ գնաս ավտոն չի բանի, զանգի ասում է դերին մարկետը։ Լավ աշուտ եք բերում։ Այս շատ ուրիշ գործ է անում։ Ահա։ Այսա, էսը մեր պիտորկեն։ Այս վատը չի, չէ՞, բաս։ Այո, լավն է դաժը։ Պարուժինները որ կդրանք լրիվ կորչ։ Դաժը լավն է։ Ոչինչ, կկտրենք։ Էլ դուրս չի բացվում։ Բաց, всё, կտած է բա։ Ահա Ռաֆը մի բան արդեն սարքեց։ Մի բան արդեն ջարդենք։ Որը մի թավուր պրոստը։ Լավ, բերմատ խոտանք, մնացածը հլը մի կոմ։ Հլը։ Բերմատ խոտանք, տենենք ոնց է աշխատում։ Իարա ժամացուց է։ Ժամացուց է, BMW-ս է։ Բայց մեզ ավտո է, պետք է ինչ ժամացուց։ Այս մի անգամից գազով է աշխատում ախպեր։ Ինչքան է շատ։ 600,000, այն ինչ որ մեզ պետք է ապրել։ Այս կապացուցենք, որ այս մոտորները ապրում են, էլի ախը։ Դե հիմա ճիշտ ասա, չի թվարկետ թե ես։ Արա, ինձ թվում է անիմաստ հարցեր ես տալի։ Արա, հետևը դինամիկներ է կա, բայց մեզ պետք է դինամիկ։ Չէ, ես երկում է, բայց գոնե։ Կարանք ստե մի հատ շենք մի կրուկ։ Ֆրանկ ախպերս։ Արա, վաբշե չի հետում։ Ես մի քիչ դժվար եմ հավատում, որ ես ավտոն կարա դառնային ինչ մենք ուզում ենք։ Աշը վաբշը տեղը չի, բենզինով չի աշխատում։ Օփ, աշխատում է։ Սա էլ ի՞նչ է պետք նայա, չոտկերը կա։ Մեզ մենակ է դեր չէ պետք։ Արա հələս տեն նայ ախպեր։ Շիտո կնկարի, խնդրում եմ հələ մի հատ։ Ոչ չեկի լուս, ոչի բան, պրոստը չգիտեմ էլի այդ լուսերը վաբշը կավրեն թե չկա, բայց հե աշ։ Ապետ, ապետ դու ես տենց ուժեղ լիքը գազ տալի, կոնոսը չթողած, թե ինքնա տենց այդում։ Դե ինքնա Կոնուսը չթողած բանա, կոնուսը թողած գազը տալու։ Չէ, բեսան բացած, հա բեսան ձեն այդ։ Ինչ կա թվում, որ DMR-ն անջատես։ Ահագին լավ աշ։ Իսկ այս ծուխը նորմալ է, աշ։ Սենց առաջին հայացքից ոնց որ թե մեքենան գոլիմենին ենց նորմալ վիճակում է, չնայած որ այսպես մանը մունը խնդիրներ ունի։ Բայց եթե այս ամեն ինչը լուծելի է ու գինն է հարմար լինի, ինձ թվում է ավտոն կվերցնենք։ Համեցի Արման ջան, համեցի մեր օպերատոր։ Չէ, չռում է, սպրակլատկից չռում է հաստատ դրա համար։ Չէ, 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 դա այսքան չէր կարա, մի անգամից շուտ։ Իսկ լեդերը լավն է։ Բայց զինի է, զինի արա։ Ախպերս դե այս սախ լինի չա։ Լավ, տղավարի պրոստ էլի, դու ես ջոգում ֆակտ, որ Իրոք որովհետև շատ-շատ բան կա անելու։ Մենք էլ տաղավարի ասում եմ, զուտ մեզի մենակ մոտորն է հետաքրքրում, որ լավ աշխատի։ Հնարավոր է ինչ որ մի բան էլի հարմարվենք իրար հետ։ Այնվա շատ ենք ուզում քեզնից առնել։ Սենց նայում ենք ընդհանուր առմամբ ոնց որ մեքենան հետաքրքիր է։ Այդքան էլ շատ ված վիճակում չի, բայց վրան լիքը գործ կա անելու։ Մեզ պետք է որ իրա մոտորը շատ նորմալ լինի, թափը տեղը լինի, բայց վենտիլատորը դաժե զերո ֆրցնել չի լինում։ Մոտորը այդքան է շատ լավ վիճակում չի, բենզինով կարելի ասել չի աշխատում, այսինքն կոպիտ ասած դաժե որ վերցնենք էլ կանխավ մտածված գնով, վրան չգիտեմ ինչքան ծախսենք անելու։ Հիմա պետք է հասկանանք, կամ գինը իջնում է, վերցնում ենք, կամ փնտրում ենք նոր մեքենա, որտեվ էս ավտոյի վրա 700,000 որ տանք, չլինի չլինի մի 500,000-ը պետք է դնենք, որ պրոստը դառնային, ինչ որ մեզ պետք է, իսկ 1,200,000-ով լիքա ավտո կա իմ կարծիքով, հենց պատրաստ վիճակում, որ այն ինչ որ մեզ պետք է։
Սիմեշի ոչոս ատազի եկա, վեկալ։ Լուրջ ես ասում։ Հա, դզեց։ Փաստորեն սխալ էի հիշում, հա։ Հա։ Կարևորը Սիմենս չլինի, Bosch լինի։ Դե դա արդեն լավ է, լավ է, դա պլյուս մի հատ։ Մնաց 15 հատ պլյուս։ Մնաց ան։ Մի հատ պլյուս ակումուլյատորի վրա, հա, մի հատ պլյուս որ Bosch-ը պրավոտքեն, հա։ Մի հատ պլյուս որ լավ մարդուց են կառնում։ Ու վсё, ախպեր։ Ուրեմն մենք հենա լիքը կշփվենք այս թեմայով։ Նարեկին ճանաչում ես։ Բարև ախպերս։ Ծանոթացնեմ ապեկ, ծանոթացնեմ։ Ծանոթացնեմ։ Անմատը քեզի նկարեն ապա։ Բեր ոչ քեզ ոչ մեզ 300։ Ախպերս ո՞նց է իր ասում են ֆրազեն շեդվերնի։ Յավնին։ Ձենգինի պրոբլեմա պրա տեխնիետ։ Էն բանդաժները տալիս ես 2 հատ մեզի, 15-ը էլի։ 2 հատ բանդաժ ես տալի, 650,000 տալիս ենք, հիմա գրանցում ենք այդանք։ Բարուկամ։ Պետ դե արած քեզ 600, նա 10-ը տվեց ախպերս։ Ոնց հասկացաք, մենք այս մեքենան ձեռք բերեցինք 650,000-ով, հեսա գրանցում ենք մեր վրա տանենք, սկսենք մեր գործերը ամեն ինչ անել, մինչև մռույից կանչեն արդեն վերջնական անվանափոխության։ Թղթերի հետ խնդիր չունի, չէ՞։ Ախպեր խնդիր չենք ունենա։ Ախպեր խնդիր չենք ունենա։ Ախպեր խնդիր չենք ունենա։ Չեն գերես խնդրեմ չկսեմ։ Ավտոմոս տեսնում եք շատ կեղտոտ վիճակում է, բայց դա այդ խնդրից չի, այն դեպքում երբ որ դու ունես ավտոլվացման կետ, այդ շատ հարմար է, ու այդ ձեզ էլ եմ խորհուրդ տալիս, եթե մեքենա այդ կապած խնամքի հետ կապած ինչ որ բան եք ուզում, համեցեք Հայ Գարաժ Քարվոշ, Անաստաս Միկոյան 4/3։ Մերնա։ Մի ստոպը չի աշխատում, Աշոտ ջան։ Օյ, քեզի փորձան կարա։ Չեք նայում ախպեր ավտո առնելուց։ Արա դες լավ չնային կարա։ Ախպեր հետևներից էս կգաս կապած։ Արա բայց կլնի ես, մենք քո հետևից գանք, մարդ օրմուս բան ունի էսի նորմալ։ Всё, վերջնական վերցրեցինք այս մեքենան, վճարել ենք 650,000 դրամ, մեքենայի վրա տարբեր խնդիրներ կա, բայց ինչ բարձիկով բոլորն է լուծվողը, իմ կարծիքով բավականին հետաքրքիր մեքենա ենք գտել։ Լուս չունենք, լուսն էս արկվեց։ Գնանք հասնենք Երևան, մեր գարաժից արդեն վերջնական կմիանանք։ Ու երևի այսօրվա համար էսքանը։ Ես իրական ուրախ եմ, պրոստը համբրսած ենք, համ մի քիչ հոգնած ենք։ Բայց դեմս չեմ տենում։ Իմ դեմը քո դեմը է տենում եմ ես։ Ես իմ դեմը տենում եմ։ Չի Երևան։ Դրս։ Ոնց, փչած։ Բարդա չեք ճարտ։ Տորմուզ էր տված է շուտ հանից ժողը։ Հա։ Լավ չի պահում։ Մեջնա ծուխա մեջը։ Որը դուրը չի բացում։ Յուղա կաթում ընդ է կոլեկտորի վրա։ Սաղ մեջը ծուխա։ Շուշեքտե չի իշտում։ Որ մի քիչ օթա փոխվենք, էլի։ Հեսա իշնում եմ մենակ գազով։ Սա ոնց որ գազով լավ չի աշխատում, մի հատ բենզին չկա մեջը, մի հատ մտնենք բենզինը լցնենք։ Հետո կակրած գազը կլցենք, հետո մի հատ բենզինով է փորձենք, չենք քշել, էլի էս ավտոն բենզինով։ Բայց դե առել ենք արդեն։ Ինչը լինի։ Սսա կտամ։ Դու մնաց իրս ավտոյի մեջ նկարելու։ Բարո, ձեզ զապրավքում ով, հա։ Ինչ աշխատում։ Արցակուրտա գնացա։ Խնդրում եմ, էլի։ Չօքելով։ Բայց ես պատի հել եմ։ Օրը ճիշտ է։ Բաց։ Բայց որը սարը տակից ընենք։ Ոչ ձենքա։ Ոչ ձենքա, ոչ է տորմուս։ Ապես։ Սա գնուշի դելի յուղի ծուխ չկա, բայց ավելի։ Մեշնա ծուխը։ Կոլեկտորի վրի յուղը, սա ծուխը տակից գազը կերտված։ Եթե մի քիչ մեշնա լցում, հետո ոնդե է տանում։ Որպես իզուր է շատ լցինք, բայց որ բենզինով աշխատի, գազը պետք է հանենք։ Մենք պետք է քշենք դատարկենք բալոնը։ Դու կարո՞ղ ես նստես թե լիստից։ Հա։ Փոխել եմ գազը։ Դա այսպես կա ստարտեր դու մի քիչ քո աշխատի։ Բրատվան ասվիազի։ Չէլ առաջնամ իմը բրթեն։ Դե ո՞նց դասնեի։ Բրթել եմ։ Հա։ Չի փաուն բայց։ Հիշենք հին ու բարի օրերը, հույսուն չի հանգի։ Տորմուս չկա, գազը լավ չի վերցնում։ Կիսատ երչորսի կեսն է մնացել, էլի։ 17-ը մնացել։ Մի հատ բենզակալոնկա գտնենք, բենզինը լցնենք։
Բենզինով կոդ ընկավ, գիտես, չէ՞։ Բենզինով կոդ տվի, բարձր աբարոտի վաղ գազ գցեցի։ Արա, բայց որ վեկալումա լավ էլ էթումա, ասեմ քեզ։ Վերևները լավ աշխատում է այս ավտոյի, բրիտում գազով բրիտում։ Արա, բայց էս ինչքան փչացած բան կա այս ավտոյի վրա, ոչ մի բան չի աշխատում։ Կարևորը մոտորն է, մոտորը աշխատում է։ Ահա, կալոնքը ներեված։ Սենց գամ կային եմ, ասեմ մի 20,000-ի սուպեր լցեք, չէ՞։ Է, աշ, ոնց է։ Արա, չի իշնում ընգեր։ Սյոսյա չէ ջրոր կա, չէ։ Ապել լրվել է, պատուհանն է լրվել։ Կնոպ կեն սխմես, սրանից ավելի չտենք մատորը կվարի, մի հալել չի ձիկա ջոգի։ Լծուխը նայ, որս բարը մել կողը տե։ Դա իշ ծուխը արա, տեր վես։ Սի այդ ծուխը։ Այդ նաուշտիկը վլսում, ես։ Ա՜, լցելա։ Պրսալա քս չի հելը, լցելա թե չի։ Այնա 7000 գրած է։ Գրած է։ Վերև աչի վրա գրած է 7000։ Մեկ գազով աշխատում, բենզինով չի աշխատում, մեկ հակառակը։ Բայց ռաֆուն չի։ Օլե։ Մոտո վեկելա։ Հա մի բան ըլլում, հա։ Նստում ես։ Դեդ էլ էս ժամին հազվել էսի տանենք գցենք ընդը։ Արա դիսկին պրծավ ընկեր, հորս ավ դիսկի չկա տակը։ Այսի շատ վատ ա։ Հելան։ Դիսկին պրծավ, մտի։ Բացի մտնեմ։ Ա բացա կմտնես։ Մենք վերջապես եկանք հասանք մեր գարաժ, այս դեպքում կոնկրետ քարվաշում ենք, հեսա մեքենան պետք է լվացվի, որ կարողանանք իր այդ նորմալ աշխատենք, բայց մինչև այդ մի հատ բան կար, որ դեռ նկարներով տենալուց հետո աշոտը ասել են առաջին հերթին դա պետք է անել։ Միանգամից փոկում եմ ընկեր այդտենց չի դզում էսի։ Ապա դու կստացի աքսեսուարներ, բաներ ծախում եք, չէ՞, նարես։ Բայց օգտագործած բան չենք վաճառում, չէ՞։ Աղբեր նվեր կտակ մեկին։ Ձերեք կանութը։ Ահան։ Բայց հավատ է նկարվում, հա՞։ Այո։ Շուք։ Հավայց է, կապով։ Մենք արդեն ավտոն բերել ենք ստեղա, մեր մոտա լվացել ենք։ Լվանալը որն է, փորձել ենք լվանանք նենց անենք, որ գոնե դառնա մի քիչ ավելի հաճելի ու ավելի հարմար իր այդ աշխատելը։ Հեսա մեքենան ուծում ենք արդեն գարաժ, ու այսօրով ծրագրվում է իր վրա մի քանի փոփոխություններ անել, ավելի նենց ցարքել, որ ինքը ավելի լավ գնա, որովհետև հավանաբար ինքը ունի խնդիր սվեչեքի հետ, հավանաբար ունի մուշտուկի հետ, կարող է նաև կոճի հետ, ու շատ վստահ եմ, որ ինքը խնդիր է ունենալու ֆարծունգեկի հետ։ Հեսա մեքենան մտցնում ենք ներս ու սկսենք քանդել։ Նենց լուրջ դեմքով եմ ռուշնիկը քաշում, ոնց որ պահում է։ Այս սենց բացվել է, մենակ ամեն ինչ արժի։ Լրիվ 90-ականներ ենք հետում, էլի։ Աղբեր, ես կարկրաս մի հատ բան արի հասկանանք, որտեվ դրա մասին էլ չեմ խոսացել։ Այս ավտոն կոմպը Siemens չէ, Bosch էր, չէ, որը շատ լավ է, իր վրա լիքը բան ալի նմանալ։ Մենք ինչ-որ բան անելու ենք։ Մենք անձամբ չենք անի, որտեվ այս հին ավտոների վրա չենք է կարում ինչ-որ մի բան անենք, բայց մեր ընկերը այս մոզգերի վրա շատ ուժեղ տենց հետաքրքիր բաներ է անում, ենց որ պարտադիր մի բան կանենք, որ ավելի ճարպի կլինի, էլի։ Խոսացել եմ դաժե իր այդ գիտես, չէ՞, արդեն ասել եմ, ինչ է, ինչ չի, հա, պրացես սրա։ Սրանց արա, որ ասեմ, նենց կնդալու ձևով են, այն թազա ավտոները պրաշիվկեն քաշում ես, գրում ես, լցում ես, ձևափոխում ես, ոչ ոք։ Կարթում գրում ես մեծ հաշվով, ստես ասում եմ, պապուս թվի հին սենց մի հատ չի պատ մոզգի մեջից ելնում, մոզգը ընդեա կստացի, ստե չի։ Մոզգը քանդում ես, մեջից հանում ես այդ չիպը, պատրաստի ուրիշ չիպ դնում ես մեջը, ճոգի։ Հա, ինքը չի էլ գրվում, կարծեմ։ Հա, օքեյ, շատ լավ է։ Ու բոբշեմ, միշտ պատրաստ կլինի։ Միշտ խոսում ենք ռաֆան ատեն այդ քանդումը, ոնց հասկանում, երևի թե սվեճակն ենք ուզում հանենք, հա, ճիշտ եմ հասկանում։ Սվեճակն ենք հանում։ Որը հենց նայ, բայց ճոգի։ Ամենից իդեալական վիճակը։ Դաժե չինական ապահովիչ մի հատ երկու հատ ճոգի, սաղ զահված կոյնա, հա, էդել քո դրածնա։ Սաղ BMW-ով է։ Սաղ օրիգինալ վիճակ է։ Դզեց։ Հա, իրականում քան որ ավտոն հիմա գազով է, իսկ մենք չենք ծրագրել իրան գազով քշել, գազը պետք է հանենք բնականաբար։ Այս սերիայի վերջում դենց ասեմ, հեսա տենց այս ավտոյի գազի բալոն ու համակարգը կոպեկներով ծախում ենք։ Ո՞ւմ է գազի բալոն համակարգը պետք,
Ես ինչա փոքեցիր։ Արա չեմ փոքես, թե դրած էր ախպերես։ Գի էլի, գի։ Նար քեզ էլ ուժել գործ, տամ մի հատ։ Սպասի, ես այս ապրանքը ծախեմ գամ։ Գազի բալոնը վաճառում ենք սաղ համակարգն է իր հետ, այն սաղ սաղ իր հետ 40,000 դրամ։ Համեցեք, ով ուզում է, ցանկեք այն համարին Աշոտը կասի։ Ինչ ասեմ։ Էլի, էսի բեր կդրենք էս բաչոկը հանենք մեզի պեջին, այն ծաներա։ Որ այս ավտոն կարող ես սրա պատճառով չի եթում, էլի։ Արա բան, հա? Որը դեշ ծաներ, արա։ Որը ռեալ ծաներ դեդը լես։ Ոսկի էս էլա եկա, եսի ինչա մեջը։ Հələ բերեսի քանդենք սենց։ Լավ, դու լես սրանք սա քանի։ Ապա ես սրա քանդելու համար ժեկի թուղթ պիտի բերես, այդքան հինա։ Ապա կոճերը կարաս խառնես, վախենալու բան չկա, կոճերը տեղը շատ հաճելի հանացած։ Որը սումա պետք է սի արա։ Էսի մեզ։ Էսի մտկալը կշրփով սաղ կշրել, ինչ հանում ենք։ Որը ինչա ծեր, Աշոտ, լս տենայի։ Բայ հորս կարա։ Էսի փագել են որ գազով աշխը դի գոգում ես։ Բա, արա չայի զավառնիկա։ Չէ, արա գիտես ինչա։ Արա Կալյանը։ Կալյանը մի հատ է տարբերակած, դու ջուր ես լստում, ցենց ծաղիկները ջրում ես։ Ծաղիկ ջրելու մոդա։ Էսի մոյքը։ Արեշ մարոժը թողտա համի էլի։ Ախպերները։ Դուրս ես լս։ Ինչքան են սաճարվել արա այս ռելեի վրա։ Ես չեմ սիրում ապես ցենց ռելե մելեներ։ Sandwich Grand Kenzi. Էսի ռեկլամ չի, բայց կարար հաստատ ռեկլամ լիներ։ Grand Kenzi, կարա կապեք մեզ հետ, ձեզի ռեկլամ կլիներ։ Թույնը ռեկլամ էր լինելու ժոգում ես։ Հենա ժապկետը նայ։ Տերեմ վրեմ բոշա դրած ապեր։ Հիմա։ Հա։ Որը սիգնալ դու։ Երա լուրջ բոշան։ Հարսնի կետալու ավտո ալերիվ։ Ստացի, ես ավտոյի վրա ինչ մաս կա, ընթացքում ինչ տեսնեք, ում ինչ հետաքրքրում է, վաճառվում է, բացի նստատեղից, մոտորից, կարոպկից։ Ռուլն էլ է փոխվում, չէ՞, ռուլի, ռուլն էլ։ Ահա, կստացիա, հետևը դինամիկներ կա, դեռ չենք նայել ինչ դինամիկա, այդ ճիշտ արաֆոն ասեմ, ուսիլից էլն էլ է վաճառվում, հենց որ կարագ ներքևում ինչ հետարքումա գրեք, գների համար ճշտեք, հերոս համար նշված է, զանգեք Աշոտին։ Ասքի։ Օրը, ես ի՞նչ մագ, առաջ անգամ տեսա ես մագը։ Մագ։ Որը ես ինչա հիսականից դեդ։ Սենց տեսել էի։ Իսկի սա վեճակը չի երևում։ Հա չի երևում։ Բավա խոդեր ընդ եմ էլի։ Արի իրոք բայց։ Լավ ա սենց ես քան դուսը թողնի, լավ բռնի։ Արա, սպասի ես կպցնեմ կրշին։ Ինչն ես։ Ախպեր ոչ մի դուք ձեր գործը արեք։ Այդ է ձիքը կապես։ Ոնդե լուրջ գործեր են իրանք անում, էլի։ Ահա։ Այմա լավ կբռնի։ Մասնաց լավ կբռնի։ Արա, բայց դեմ այդ նյուանս հաշվի չի առը։ Շուշեն փանդանը։ Շուշեն հեշ դուրը բացեմ փոկվելու է։ Արա նարջան, լուրջ տղա ենկապը։ Փոկելի չի լինում։ Այսինքն դենց է կապտրա չի լու փոկելը։ Ահա, ուտաշնի։ Լոմա պետ, լոմա պետ կտեապը։ Սա շատ նորմալ է։ Հենց իջար Արմենիա, առաջին են կավարտալ տանողից ռազվարոտ արիջ։ Ուղի գալիս ես որ դեպի էլի պետի հելնես Դավթաշենի մոստ։ Այդ հենց աչ ես արում, մի անգամս ռեսկի աչ ես արում։ Ահա։ Ֆուդ կորտը անցած, ոչ թե գեշը։ Ստացի տակից Աշոտը ինչ-որ մեկին բացատրում է մեր բոքսի տեղը, ոնց որ եթե ինչ-որ մեկին հետաքրքրում է մենք որտեղ ենք գտնվում, մենք գտնվում ենք Անաստաս Միկոյան 403-ում, Armenia TV դեմ դիմացնա։ Ճակի, այս տաքսիս նա կդնեն գալի։ Որս օհա։ Էսա։ Ախպեն ես դες լուս եմ դնում։ Կարճ ասած, այդ լիքը գործեր կա անելու։ Հեսա ընթացքում սենց արագ-արագ սաղ կտեսնեք։ Այսօր ծրագրվում է, ոնց որ ասել եմ, սվեճակը փոխենք, վարսունկեքը մաքրենք, եթե ինչ-որ ուրիշ խնդիրներ լինի, այդ դրանք հետ զենք։ Ու երևի թե այսօրվա համար այսքանը կլինի, բայց դե ոնց որ միշտ ընթացքում ինչ ասած լինում է։ Մենք գնում ենք դեղատուն, ու չէ, նրա համար չէ, որ ինչ-որ մեկը վատացել է, ինչ-որ բան ենք վերցնում, գնում ենք վերցնենք սպրիչ, որովհետև որտեղից որ մուշտուկը որ հանեցինք, տակը սաղ ջուր է։ Դա կարա ֆրինցիպի լինի նրանից, որ մոտորը լվացել են, կարող այնտեղ ջուր է գնացել, բայց չնայած դրան ավտոն այնպես մի հատ կտեսնելով խոդեր են գնում, որը իրականում զարմանալի է։ Այնքան ջուր է, ասես ասեմ, պարզապես այնքան ջուր է, որ մուշտուկը հանել ենք, տակը սվեճեն չի երևում, այդքան մեջը ջուր է լցված։ Այս Արմաննա միշտ հաց ա ուտում։
երբ գալիս է հաց ա ուտում։ Բայց դե ֆրինսիպի դրանով էլ հարմար էլի Արմանը։ Փող չի ուզում, մենակ հաց ա ուտում։ Պասպորտս երբեք տալու։ Իմիջայլոց ամանորին ընթառաջ մենք շատ լավ բան ենք մտածել հայ գարաժ քարվոշում։ Սենց gift card-եր ենք ստեղծել, այսինքն սիրուն gift card-ա։ Կարա կես gift card-ը նվիրեք ձեր հարազատին, ձեր, չգիտեմ, ինչ-որ մարդում ուզում եք լավ նվեր անեք, ինչու՞մ է իր լավ նվեր լինելը։ Օրինակ սա մեծ սեդանների համար է, վճարվում է 40,000 դրամ։ Ինքը իր մեջ պարունակում է 10 հատ այծ, այսինքն 10 հատ այծի տեղաստեղ, բայց երբ որ դու գալիս ես վճարում ես 4000 դրամ, խոսքը նորից եմ նշում, մեծ սեդանի մասին է։ Վճարում ես 4000 դրամ ու դրա մեջ ներառվում է բարձակարգ նյութերով լվացում, ինչպես նաև սալոնի են, որ ասում են, կաթով մաքրելով բան, ամեն ինչը ֆուլ այդ է դառնում, 4000 դրամով, ստեղ դու վճարում ես 40,000 դրամ 10 այցի համար ու բոնուս 11-րդ այցը անվճար։ Իմ կարծիքով շատ լավ նվեր է, այնց որ իմացեք, սենց բաներ կա, կարա գրեք Edge-ին, Հայ գարաժի կամ Հայ գարաժ քարվոշի, ներքևը նկարագրության բաժնում բոլոր այդ սայթերը դուք կտեսնեք, լինկերը, ու այտենց նվերներ անեք, այնց որ համեցեք, մեքենայի խնամքը շատ կարևոր է։ Որը երկրորդ գից կանգնեմ, դե լավ շուտ գնամ գամ էլի։ Չվախենաս, գալիս եմ Արման։ Չքշես, ու չանես, սիգնալս։ Պիրի դիդի չանես։ Հաց կբերես։ Հապուտ։ Ես ի՞նչ չի բարար։ Այն նույնիսկ մեր բոքսը այսքան շուտ չի փակվում։ Կստացի մեր բոքսը փակվում է 10:30 մոտարապես, նույն ինքը 22:30, հաստատ ապտեկայից երկար ենք աշխատում։ Տեղատուն։ 24 ու 7։ Չէ, մարդ կամ չէ։ Արա յավնի փաց է։ Մեծ սպրիչ ունեք։ Այն հաստ որ լինում։ Հաճան։ Հա։ Տենց կա, հա։ Արա շատ անսպասելի է, երբ որ ասում եմ մեծ սպրիչ ունեք, ասում եմ ավտոյի համար։ Իրականում այս երկու օրը որ վատ անձրև էր, այսօր սահորը սպասում եմ, որ մոյկեն ազատվի, իմ ավտոն մտնեմ Լվանանք։ Նենց հույս ունեմ, որ հիմա ազատ առնելու ավտոս մտնեմ ներս, որովհետև ոնց որ ասում են, կոշկակարը միշտ առանց կոշիկա, չէ՞։ Մի ամիս մի փառով մնացի, որտեվ ժամանակ չունենք, հիմա էլ ահա, քանի ավտո չկա, մտանք։ Ահա։ Շատ լավ է։ Մինչև մենք այնտեղ մեր գործերով լինենք, ավտոս դառնա մաքուր, որովհետև այս պլյոնկած մեքենան շատ սիրուն է, երբ որ ինքը լինում է շատ մաքուր։ Այս սպրիչով հանելու ենք։ Արա դե լավ եք մտածել, ես BMW-ն շատ լավ է մտածած ամեն ինչը։ Շատ արդյունք։ Արա հենա սվեչը ներեված։ Արա սվեչը ընդհանրապես չի երևում, տղեկ։ Չլսնեմ գերին։ Դե արդեն 3 հատ գցիր։ Հավա քարարը վաղը գալու է։ Կապիր է պլյուսը լավ։ Այսքան դուրս եկա, որ արդեն գոնե սվեչը ներևում է։ Հեսա փորձենք սվեչեն քանդենք։ Այս կեղտոտ բանը ստե դնեմ, էլի։ Այս սվեչն 21 է։ Հե՞։ Ինչքան է, ի՞նչ չափա։ Ինչ 21 է, ուժի քիչ։ Ինչքան է։ Կողա ծառած արլեն գազով որ աշխատի։ Արես ոնց կարան ծառեն կապած այիրը։ Դե լս մյուսը ուրա։ Ամեն։ Ոնց տեսակ մուշտուկները հանելենք, սվեչեքը հանելենք, ահա որ վատ վիճակում է, սվեչեքը բոլորը 6-ն է փոխում ենք, ֆարսունքը կհանելենք, ուղարկում ենք Լվանալու, ուղարկում ենք ո՞րնա, գնում ենք մեր մոտ Աշոտի բոքս, որը գտնվում է Հայրիկ Մուրադյան 13 հասցեում, այնտեղ Լվանանք ու հետ բերենք, էլ հավաքենք ու ավտոն իրան ավելի լավ կզգա։ Ինչպես նաև այս օթի համակարգը տեսակ հանեցինք, այն որ ահա որ վատ վիճակում է, խնդալու սենց այն վիճակներ, այդ հանելենք, տեղը դնելու ենք Նուլևիկ սպորտային ասվածը, որ ավելի լավ ինքը աշխատի ու
ու կոմպը գնալու ենք կոմպը մի քիչ չիպավատանենք։ Հա, մեկ է շատ տենց մեծ ցանկություն կա, այս վենտիլատորը հանենք, տեղը էլեկտրական տնենք 46-ի ամենայն հավանականությամբ, չէ՞։ Անտուց լուրջ-լուրջ լսում ես, խալ բան չասեմ, ու այս ավտոն կդառնա արդեն ավելի հետաքրքիր, ավելի ագրեսիվ։ Կստատի դիսկիպլիտեն նորմալ, հա՞։ Տենց հա դիսկիպլիտեն, հա։ Ու տանելու ենք հավանաբար մոստը կամ զավարկա, ռազվարկա, ոնց է ճիշտ։ Երկու ձևն է, ասում են, սվարկա, մոստը սվարկա անենք, որ ինքը դառնա ավելի հետաքրքիր, ոնց հոլիպես վրա։ Եթե կարանանք ճարանք M-ի մոստ, որը քիչ եմ գավաթում, տենց կանենք։ Հիմա Աշոտի վրա միկրոֆոն չկա, ասում է, այս երկու օրը սաղ կապոտի տակը հասկանանք ինչա ոնց է, նոր տանենք արդեն մոստ ու տենց գործերը անենք։ Իմ կարծիքով մյուս սերիա մենք այս ավտոն արդեն վրցնելու ենք հետևը։ Ոնց հասկացաք, արդեն ֆարսունքեկը հանել ենք, գնում ենք Աշոտի մոտ իրա բոքս, դիագնոստիկա կետերի մասին է խոսքը, որ ֆարսունքեկը լվանանք, իրանք տենց ծառայություն ունեն, ու նշեմ, որ Աշոտ տենց բոքսը գտնվում է Հայրիկ Մուրադյան 13 հասցեում, տենց որ ինչ հետաքրքիր բան ուզենաք էլեկտրոնիկայի հետ կապված, ու ինչ որ տենց թվա, ինչ որ շատ բարդ բաները ոչ մեկ չի անում, եկեք Աշոտի մոտ կամ մեզ զանգեք ու խնդիրները կլուծվի։ Եկանք հասանք Աշոտի մոտ, ես չի թորգեն շատերը հաստատ հիշում եք, նախորդ սերիայից Ծրանով էինք Վրաստան գնացը, այսը ֆարսունգեկն է, հիմա մտնենք արդեն լվանանք։ Նախ ուզում եմ մի հատ նկատեք, ինչ մոդել է ստեղ կանգնած, թազատ ոյկեք նաև 44, այս թազա էլ կա, բայց դա։ Ծրանից թազա է կա, համաձայն եմ, բայց շատ թազա է ապը, աղայն, սա բավականին թազա մոդել է։ Աշես համով բաները թարմ է, չէ՞։ Երկերը բան։ Թարմ չներ դեր, աս չէ։ Ուտես։ Բաբշե հույս չկա, որ ըստը մի բան աշկատում է։ Ու ուզում նշեմ, որ Աշոտի մոտ բացի այս չիփ տյունինգ սենց բաներից, նաև կա մեծ տեսականի, այս մեծ տեսականը չի մենակ էլի, իհարկե։ Ռեկեր, այնտեղ չգիտեմ տարբեր տեսակի բլոկեր, եթե ինչ-որ բան ձեզ պետք լինի, վստահ եմ, որ չի պարած վիճակում, սենց ամեն ինչ պատրաստի ունի ինքը։ Կա, չէ՞, կոմպեր բան կա։ Հա, կա, գնում եմ, որ կա։ Նենց որ համեցեք Հայիկ Մուրադյան 13, եկեք։ Հա, աշ, ինչ կասես, ինչ վիճակում էր։ Այդքան էլ լավ չէ, բայց հիմա իդեալական է։ Ֆիլտրներն է փոխենք։ Դե ոնց հասկացաք այս խնդիրն է, լուծվեց, հեսա ոնց որ Աշոտ ասաց ֆիլտրները փոխում ենք, տանենք տեղադրենք ավտոյի վրա, հիմա արդեն ժամը ուշ է, ինձ թվում է վաղն ենք տեղադրելու։ Ձեր համար ասա այսպես մի վարկյան կանցնի, մեր համար մի օր չէ, մի գիշեր։ Այս մեքենայի վրից գրեթե ամեն ինչ անելու ենք, որ իրա քաշը ավելի թեթևանա, դա սկսել ենք ամենահեշտ բաներից, այս դինամիկ ու սլիզը լսած բաներն է, բնականաբար հետո հանելու ենք նաև նստատեղերը, արդեն դրան չխոլներն ենք հանել, տենց հեշտ էր դա շատ իրականում էլի, նստատեղերից երևի թե որ կհանենք մենակ հետևինը, որովհետև վաղը գնալու ենք անվանափոխության, գնալու ենք մռու, որ գոնե հարմար լինի կարանանք գնանք հասնենք, դիմաց երկուսը հլևոր կթողենք։ Ամենակարևորը իր մեջից հանելու ենք գազի բալոնը, որովհետև բացի նրանից, որ ինքը ծաններ է, այս ավտոյի հետ վաբշե ինքը կապ չունի էլի իրականում, տենց որ էտել ենք հանում ու հեսա տենց հերթով տենց որը կկարանանք հանգիստ կքանդենք, որը կկարանանք տենց ջարդելով փոկելու ենք հանենք։ Համ գեշա, համ տեղա զբաղացնում, համ էլ ծանրա։ Մեր չէ գազ կար, չէ, հանել եք, թողել եք։ Հա, ես մեջն եմ թողել։ Չէ։ Որ այդ էլ ես կդրում։ Ու ես բռնել չի լինի։ Ահա, նարը զիբիլի ամանը գլուխս է։ Ես ի՞նչ վիճակ արա։ Իմիջայլոց ասեմ, ես նոր օրենքի հետ կապված մեր բոլոր գովազները դուրս ա եկե։ Ընդհանրապես ոչ մի գովաս չկա այս մեր բոքսերի վրա, բայց դե մեր տեղով գիտի, գիտի, իսկ ով էլ չգիտի, ասեմ, Armenia TV-ի դեմ դիմացնա։ Որը ի՞նչ Սիբիլյանոցա։ Ես պետք է ապրեմ հակառակ շորտան գործ կապի։ Քանի Արես ձգել են տակից չեմ ջո։ Տակինն էլ։ Մենք կոմից անեմ, մի ռոպա։ Ես իստից պետք է քանդենք։ Հեսա։ Սպասի։ Հələ դու քաշի։ Հապը չի կդրվում էլ։ Այս ռեմենները կարան քանենք։ Պեջի մեզի։ Այս պոլկեն կարան քանենք։ Այս ի՞նչ պալատա է արա։ Ն
նախնա դրան կեղտա էլի։ Բայց նա առանց դրան ինչ սիրում է բագաժնիկը։ Համալները հանենք, որ վաղը եթենք բերե ու չոտ անենք, մեր համալները դնենք բլեն։ Դե ավտով գնայինք, բայց քանի որ ավտոն հələ լիքը բան կա վրեն անելու, պրոստը համալները կվեկալենք, համալներով կեթենք մռու, բերե ու չոտ կանենք, հետ կգանք։ Նոր արդեն կզբաղվենք նենց գործերով, որ քշել լինի։ Նախ տորմուս չկա, հետո յուղա թողում կրիշկի պրակլատկից, կոլեկտորի վրա ահա որ տհաճա։ Հետո մեկ էլ որ տորմուս է տալի, այն աչ կոմից մի հատ նենց է դխում, քեզ թվում է այս ասես սաղ ինչ կա, կփոփի կերտան, այնս որ լուչը դրանք սաղ նայենք, նոր քշենք այս ավտոն։ Գազի ռեդուկտորը հանենք, կապոտի տակ ավել բան է դա մնացը։ Ու պրինցիպալ ավել բան չկա։ Գազի հետ կապված համարի ամեն ինչ անել ենք։ Ջերա։ Հա։ Դու գազից լավ ես էլի հասկանում ախպեր։ Մենք հո միշտ էս գործին չենք եղել։ Նարոյի տարժիկ խոսել մտ հայ գազ բացի։ Լավ էլ։ Աշխատող թեմա է, չէ՞։ Էլ պզիկ չկա BMW, ես Ժիգուլու պզիկ եմ դրել, ինչ եմ դրել։ Դե ինչ եկել ենք համարները վեկալենք, գնանք վերե ու չոտ անենք ավտոն, քանի որ նու սենց ավելի հարմար է, էլի համարները կվեկալենք, կգնանք, էլ այդ ավտոով այդքան ճանապարհ չենք անցնի, որտեվ այդ մենք հոկտեմբերյան մեր ավտոով ավելի հարմար է։ Եթենք մեր համարները վեկալենք ու գանք դնենք ավտոյի վրա։ Լավ, մնում ավ բան չլինի։ Այդքան կնդե հերթ դժվար է լինի, բայց մի բան նիտոյ ալնելու ու չստացվի, 99% տենց կփինի։ Ոնց տենում եք Նարեկը մեր հետ չի, այսօր ես ու Ռաֆն ենք։ Նարոն մի քիչ խառներ այսօր չկարեցավ, դա։ Ռաֆ ինչ է իր ասում ախպեր։ Նարոն կրճատումների տակ է ընկել։ Հա դրան շուտ բանից է պետք հանենք գործից, այ ախպեր։ Այնքան է խոսում, համարները հանում ենք, որ արդեն մերին է լինի, ուզենք քշենք, գնանք, ինչ ուզենք անենք ավտոյի տարքային, որտեղ որ մերը չէր, մի քիչ այն չէ էլի ուրիշ մարդու համարներով քշել է, թե ակտգալա, չգիտեմ ինչ որ աստվաշնի դեպք կլինի, ավելովա մեր ավնով լինի ավտոն։ Մյուս սերիայում արդեն անպայման այդ ավտով գոնե տենց մի հատ թեթև դրիֆտ պետք լինի, որտեղ ավտոն արդեն մեր անունով է, տենց խնդիրներ չունենք, մնացել է մենակ տակի գործերը ասածքեն իջեցնենք, մոստը սվարկանենք, կադրոն նայենք ինչ կա, այնպես քրիտիկական դզենք, ոնց թվում է լավ կլինի։ Այնպես որ հետևեք, բաժանորդագրվեք, իզուր չենք այսքան տանջվում, չարչարվում մեր գործերից կդրվում, թե ես թե Նարոն թե Ռաֆը սաղսես զբաղված ենք, լիքը գործ ունենք, բայց վիզ ենք դնում, որ մի հատ кайֆոտ պրոյեկտ ստանանք, այնպես որ պատվիսկա երեք։ Նայ, հավասար գալիս է, նայ, հավասար գալիս է հետներս, նայ։ Ոսանք է։ Կարակ ձերի հետ մեր Instagram-ներին է պատվիս կալնեք, դիագնոստիկայի եմ, հայ գարաժ, որտև մեկ-մեկ է տեղով էլ ենք ստորիներ գցում ու ոնց որ ավելի շուտ կտենակ ինչ է կատարվում, էլի։ Ալո։ Սաղ գիշեր գործ եմ արել, հենց հոգնած եմ, որոշեցի Ռաֆը քշի, ես մի քիչ հանգստանա, մինչև հասնենք մռու։ Եթե կնդե, արդեն կհանդիպենք կնդե, բերե ու շոտ կանենք, թազա համարներով կսկսենք կադրը։ Ալես փեդերենա ինչ հետաքրքիր են, չէ՞, շարում ստեա յախտեր։ Մենք արդեն հենց հիմա հոկտեմբերյանի մռում ենք, եկել ենք բերե ու շոտ անենք, այսա մտնենք ներս, հələ տենանք հերթ կա, չկա, չենք էլ իմանում ստե ինչ վիճակա ու փորձենք անվանափոխությունը անենք։ Լավ։ Բայ, Բայլուս ախպեր ջան։ Լավ, դուք ո՞նց եք։ Որ այսօր ստեյնք իսկականից ասած որ նայեմ։ Դեսա վերջում էլ հասնում եմ հերթը, մի բան նիտո ալնում ու մնում ենք իսկ։ Իսկ որը բարեմ թե չի ասում։ Գիտե փոխեք եկեք։ Ավել լավ է մտա ID քարտ հանեք, ավել ավելի հեշտ կլինի։ Ոնց որ գալուց ասում էի, մի բան պետք է պարտադիր այն չլներ, էլի նույն համարներով ենք ստեյս դուս գալի, որտեվ ումից որ արել էինք, այնտեղ պասպորտի հարցեր կար ու չեղավ բերե ու չոտ անել։ Հենց որ սպասենք մինչև պասպորտի հարցերը լուծեն, նոր արդեն նորից կգրանցվենք ու այդ ժամանակ նոր բերե ու չոտ կանենք։ Իսկ հիմա գնացինք գարաժ։
Դե քանի որ Բերեուչո չկարացանք անենք, դրամներս ընկավ, վիդեոն էլ դրիֆտի մասին է, բայց հլա ավտոն պատրաստ չի ընթացքում է, որոշեցինք մի երկու կռուկ ազատ տարածքում վրցնենք, գոնե հետաքրքրություն մտցնենք վիդեոյի մեջ, ըստ որ վայելեք. Ավտո դպրոց եմ բացում ու ավտո քշել սկսեմ սովորացնեմ նեսքոր Ապե կարա մեկ ու երեք հատ էլ կոն դնեմ Նեսքոր կարա Եթե կոն կա դի մեծ սիրով Եթե ուզում եք սենց հետաքրքիր կոնտենտ տենաք հետևեք մեզ Instagram-ներին պատվիսկա եղեք YouTube-ի ալիքին մենք էլ սենց մի քիչ ուրախ կադրներ հավաքենք ու անցնենք առաջ այս փոխը Տենանք վաբշե կլնի չորս քաշողով դրիֆտ անել էս ավտոյով Հիմա տենց հերրախոսով չորս քաշողը միացնենք ու տենանք կարում ենք չորս քաշողով վրցնենք մի քիչ էլ բայց չորս քաշողով չեմ էլ փորձել սրանով դրիֆտ անեմ բայց նա հեսա ոնց է ալնում հաստատ այն վախտա նման չի էլի Չորս քաշողը միացած ավելի հետ է դիրապրցնել է YouTube your YouTube Yeah my YouTube Դու անգերես հեսա Հայ գարաժ ախպեր ջան այսենց էլ պատպիշիկներ ենք հավաքում Կային ես ինտերնետ չունի ես մեր ախպերը subscribe եղեք զանգը կդրեք պարտադիր ըհն Կպենաս քեզ ինդե Մատ բարևի ձերոնց Say hello Hello Բարև So ախպերս դե գնացինք ընկերս Հասնենք գարաժ նարոյին տենանք Ու տենանք ինչ ենք անում Ու պատմենք ոնց էինք մտե ավտոդպրոց տեղավորվե գործի Կյանքս Արա առանց քեզ էս ինչ դժվար ա նարես արա Արա խիատ դժվար։ Արա խոսացող չկա, բան չկա, արա ցնդվանք արա մենակ։ Անդ աշխատողներից մարդ չկա՞ խոսար։ Որ աշխատող։ Մրուի։ Չէ, արա, ոչ մեկ չի խոսում։ Կարոտել էինք քեզ, արա։ Կանգնեք, համեցեք հայ գարաժ։ Դե ոնց հասկացաք տղակը գնացին փորձեցին գրանցում անել, բայց։ Բայց ոնց սկզբանը մտավախություն կար, որ ավտոն կարողա չգրանցվի ու ինչ-որ բան նիտո գնա, այնտեղ էլ եղավ։ Ճղայնացի արի էլի մի հատ ապե դու։ Ոնտի սկզբանը մտավախությունը կար, որ կարող ինչ-որ բան ինձ չգնա ու ինչ-որ բան լավ չստացվի, այստենց էլ եղել է, չենք կարացե գրանցենք, բայց դա խնդիր չի, որովհետև ընթացքում է սա էլի սաղի հարցերը կլուծվի ու կգնանք կգրանցենք։ Իսկ ես հիշացնեմ, որ ինչ-որ մեկ այդ հուսմասը պորտ լինի մեր պրոյեկտին, որ անընդհատ իրենց ծախսն ենթադրում, կարակ զանգահարեք նշված հեռախոսամարը, որը ներքևը կտնեք ապիսանիայում կամ գրեք մեր անձնական էջերին։ Լավ անցավ էս օրը։ Շատ ուժեղ, հետաքրքիր օր ենք ունեցել ապեր։ Ինչ ասենք ձեր համար։ Առանց քեզ մի քիչ տխուր էր, բայց ոչինչ, ես ձեր հետ եմ ախպերս։ Մյուս հաղորդմանը մենակ չենք մնա։ Բաժանորդագրվեք, սխմեք զանգակի կոճակը, սխմեք լայքի կոճակը, գրեք կոմենթ, իսկ մենք կհանդիպենք։ Գնաց։